Բարոյս, սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ Շիրակի մարզպետ Հովհաննես Հարությունյանի հետ, բարոյս, պարոն Հարությունյան։ Մինչև զրույցին հասնելը նախ թույլ տվեք շնորհավորել անցած տոների կապակցությամբ, թեև մեր տրամադրությունը բնավել տոնական չէ, բայց սեպտեմբեր 21-ին նշվեց անկախության օրը, այդ օրերին նշվեց նաև Շիրակի մարզկենտրոնի Գյումրի քաղաքի օրը, ընդունեք շնորհավորանքներս։ Դուք Շիրակի գործող մարզպետն եք եւ հավակնում եք դառնալ Գյումրի համայնքի ղեկավարը, Գյումրիի քաղաքապետը, դուք առաջնորդում եք, գլխավորում եք առաջիկայում կայանալ եք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակը։ Լինելով գործող մարզպետ, ես հիշում եմ, երբ որ նշանակվեցիք մարզպետ, իսկ դա այնքան էլ ժամանակ չի անցել, այս տարի հունվարի 21-ին, դուք նշեցիք, թե աշխատանքի ծանրության գիտակցումով եք գնում այդ աշխատանքին եւ որ այդ աշխատանքը կատարելիս ձեզ օգնելու է նաեւ ձեր մասնագիտությունը, դուք մասնագիտությամբ բժիշկ եք եւ որ բժշկության մեջ կարեւորը ախտորոշելն է, իսկ եթե ախտորոշում ես ճշգրիտ, ապա գտնում ես նաեւ բուժման մեթոդները։ Հիմա ուզում եմ հարցնել այս կարճ ժամանակահատվածում ինչ հասցրեցիք ախտորոշել, հասցրեցիք արդյոք եւ բուժման ինչ մեթոդներ կիրառվեցին, ինչ հասցրեցիք եւ ինչ հասցրեցիք ընդհանրապես։ Նախ շնորհակալություն հրավերքի համար։ Այո, հունվարի 21-ին ես նշանակվեցի Շիրակի մարզպետ եւ իմ համար դա գիտակցված որոշում էր, որ ես գնում եմ շատ ծանր աշխատանքի եւ ժամանակը ցույց տվեց, որ հենց այդպիսին էր։ Ինչ վերաբերվում է ախտորոշման, ինչ վերաբերում է թե մասնագիտությունս ինձ ինչպես օգնեց, բարձ ասեմ, որ իրականում այո, ախտորոշումը պետք էր անել եւ մենք հիմա արդեն ունենք այդ պատկերը։ Ես պետք է ասեմ, որ մենք այս տարիների ընթացքում ամենամեծ կորուստը, որ ունեցել ենք, դա կադրերի կորուստն է, որը չունենք մարզում ու ամբողջ հանրապետությունում, բայց ես կխոսեմ հենց Շիրակի մարզից։ Մենք ունենք կադրերի մեծ սղություն։ Դա երբ որ մենք ասում ենք նաև զուգահեռ գործազրկությանը, մի տեսակ անհամաձայնություն է առաջանում այդ երկու երևույթների մեջ, բայց պարզ ասեմ, որ մասնագիտությունների կամ մասնագետների մենք ունենք սղություն եւ դա առաջացել է ժամանակի ընթացքում սերնդափոխության ճիշտ չկազմակերպելու հետևանքով։ Հետո մայրաքաղաքը մի տեսակ կլանում է, չէ՞ ամեն ինչ։ Մայրաքաղաքը կլանում է, բայց եթե համաչափ զարգացումը չի իրականացվել եւ սերնդափոխությունը ճիշտ ձևով չի իրականացվել, մենք այս պահին արդեն ունենք կադրերի մասնագիտությունների մեծ վակուում, երբ որ ունենք մի տարիք, որ այդ տարիքի մենք մասնագետներ բացառապես չունենք։ Եվ այդ տարիքի մարդիկ այս պահին փաստացի գտնվում են Հայաստանից դուրս եւ իրենց մասնագիտական ունակությունները եւ հմտությունները զարգացնում են դրսում, Հայաստանից դուրս։ Ամեն դեպքում այս կարճ ժամանակահատվածի համար կա մի բան, որ ուրախ եք, որ հասցրեցիք անել, որ շատ կարեւոր էր, կամ կա մի բան, որ չհասցրեցիք, կարեւոր խնդիր էր չհասցրեցիք լուծել, հնարավոր չեղավ լուծել։ Տեսեք, շատ կարևոր է նաև այս ընթացքում ենթակառուցվածքների զարգացման ուղղված աշխատանքների վերահսկողությունը։ Մեծ ուրախությամբ պետք է ասեմ, որ մենք այս տարի Թալին-Գյումրի հատվածի հյուսիս-հարավի մի ուղղությունը երևի մի 20 օրից արդեն կբացենք եւ պետք է մեծ ուրախությամբ նշեմ, որ մեր հետևողականության արդյունքում կարողացանք հասնել դրան, որ այս տարի մեծ թափով աշխատանքներ իրականացվեց եւ շուտով արդեն Գյումրի գնացող թե հյուրերը, թե գյումրեցիները, թե շիրակցիները արդեն ավելի որակյալ ճանապարհով կգնան, բայց ճանապարհով չեմ ուզում սահմանափակվեմ։ Պետք է ավելացնեմ, որ մեր հետևողականության արդյունքում նաև ծրագրեր ավելացան Շիրակի մարզում կապիտալ շինարարությունների մասով եւ այս պահին մեր լայն թափով շինարարություն, կապիտալ շինարարություն է տեղի ունենում Շիրակի մարզում, անգամ այնտեղ մենք ունեինք մի բան ունեինք կադրերի սղություն, վարպետների սղություն, որովհետև կոവിഡից հետո երբ որ ճանապարհները բացվեց, բոլորը միանգամից փորձեցին Հայաստանից դուրս գալ, որպեսզի արտագնա աշխատանքի մեկնեն։ Այս պահին այդ հարցը նույնպես ոնց որ կարգավորված է, իսկ ընդհանուր առմամբ ժամանակը շատ կարճ էր եւ այն հարցերը, այն խնդիրները, որոնք ծառացած են Շիրակի մարզի առաջ, այդ ամեն ինչը մեկ օրում, մեկ ամսում, մեկ տարում հնարավոր չէ իրականացնել, բայց շատ կարևոր է կներեք, շատ կարևոր է, երբ որ մենք հստակ գոնե պատկերացնում ենք ուր ենք գնում։ Ես հիմա արդեն գիտեմ մենք ուր պետք է գնանք, որպեսզի մեր խնդիրները 5 տարի հետո լուծած լինենք, 10 տարի հետո լուծած լինենք։ Եղած խնդիրներին նաև ավելացան պատերազմից հետո ստեղծված հետպատերազմական խնդիրները, գերիների հետ կապված հարց,
պատերազմի մասնակից ընտանիքների սոցիալական ապահովության հարց, այդ հարցը կա ինչպես մարզպետարանի դիմաց, այնպես էլ եթե հաջողվի ընտրվեք քաղաքապետարանի դիմաց պիտի լինի։ Ձեր նշած հարցերը իրականում ինչքան էլ ծանր լինեն, բայց այդ ծանրությունը մենք չպետք է զգանք մեր վրա, մենք պետք է պատրաստական այդ հարցերը լուծելու ուղղությամբ շարժվենք, որը որ արել ենք մինչև այսօր։ Նույնգերիների ընտանիքի անդամների հետ մենք կարելի ասել արդեն բարեկամացել ենք ամենօրյա մեր հանդիպումներով, զոհվածների ծնողների հետ, վիրավորների ընտանիքների հետ անհրաժեշտության դեպքում, եթե կա ինչ-որ հարց, որ պետք է գործադիրը կարգավորի կամ լուծի, մենք հասանելի ենք եղել, այս ընթացքում միշտ կապի մեջ ենք եղել, այնպես որ դա այն հարցը չի, որ մենք այսպես դժվարությամբ ենք անում, դա մեր բոլորի պարտավորությունն է, որ մենք պարտավոր ենք այդ խնդիրները լուծել։ Պարոն Հարությունյան, Հայաստանի կառավարման համակարգը եւ պետական կառավարման համակարգը իր տարածքային կառավարման օղակով եւ տեղական ինքնակառավարման համակարգը արմատական, ասեմ այսպես ձեր մասնագիտական տերմինաբանությամբ վիրաբուժական միջամտության կարիք ունեն եւ արդյոք դրա դրսեւորումն է համայնքների խոշորացման ծրագիրը, որ հիմա իրականացվում է, կարծեմ թե Շիրակի մարզում էլ եւ ազգային ժողովում այսօր ընդունվեց այդ փոփոխությունը եւ ընդդիմությունը այստեղ ցեզ մեղադրում է, որ նախ դա հակասահմանադրական է եւ որ դա քաղաքական նպատակներ է հետապնդում, այն է ազատվել ոչ ցանկալի համայնքների ղեկավարներից։ Ինչ վերաբերում է հակասահմանադրական լինելուն, չեմ ուզենա ես իրավաբանների հետ ինչ-որ դիալոգի մեջ մտնել, կարծում եմ, եթե այս պահին այդ օրենքի նախագիծը ազգային ժողովում է եւ արդեն ազգային ժողովը առաջին ընտրեցման հավանություն է տվել, կարծում եմ, որ այդտեղ մենք իրավաբանական խնդիրներ չունենք, ինչ վերաբերում է մնացած քննադատություններին, այո, ընդդիմությունը այն բանի համար է, որ ինքը կարողանա գոնե քննադատություն անի, ինչ վերաբերում է արմատական, ձեր ասած վիրահատական գործողություններին, տեսեք, այո, փոփոխությունների կարիք կա, այո, սերնդափոխության կարիք կա ընդհանրապես ամբողջ պետական կառավարման համակարգում, բայց դա պետք է անել շատ զգուշությամբ, որպեսզի կարողանանք պահպանել հենց բժշկի նաև այն մյուս ամենակարևոր պրինցիպը՝ մի վնասիրը։ Իսկ այդ փոփոխությունները առաջի հերթին պետք է այնպես լինեն, որ մենք չվնասենք պետության զարգացմանը եւ չվնասենք այն ճանապարհին, որը ընտրվել է պետության զարգացման համար։ Նաև սերնդափոխություն ինստիտուցիոնալ հիշողությունը պահելու սկզբունքը հաշվի առնելով։ Պարտադիր։ Հիմա դառնանք այն շատ ծեծված հարցին, թե ինչու է գործող մարզպետը հավակնում դառնալ քաղաքապետ, համայնքի ղեկավար։ Ես հասկանում եմ, որ տեղական ինքնակառավարման մարմինը զուգահեռ գործող համակարգ է, հա, պետական կառավարմանը առաջնորդվում է իր սեփական պատասխանատվությամբ եւ օրենքի շրջանակներում, բայց հանրային ընկալման մեջ եւ իրականում էլ շատ դեպքերում այնպես է, որ համայնքի ղեկավարը ենթակա է մարզպետարանին, մարզպետին, մարզպետը իրավունք ունի նրանից պահանջել, հա, հազարում է հարցերում, այսպեսին է հարաբերությունները։ Հիմա դուք գործող մարզպետ եք եւ հավակնում եք դառնալ քաղաքապետ։ Ինչը ստիպեց, ինչը պատճառ դարձավ, ինչու նման որոշում։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, պատասխանն էլ ինքը իրականում բովանդակություն կա պատասխանի մեջ, նախ այդ իրավիճակի մեջ։ Իմ նշանակման օրվանից ես անընդհատ գործադիրին կառավարության մեր գործընկերներին անընդհատ փորձել եմ իրենց ուշադրությունը կենտրոնացնել դեպի Շիրակի մարզ, չնայած նրանք շատ ուշադիր էին եւ վերջի մի քանի տարվա իրականացված աշխատանքները փաստում են, թե մեր կառավարությունը ինչքան ուշադիր է Շիրակի մարզին եւ Գյումրի քաղաքին։ Ես այդ տեմպերը մի քիչ ավելացրել էի ու անընդհատ ինչ լինում էր առաջնահերթ Գյումրին, Շիրակի մարզը, Գյումրին, Շիրակի մարզը եւ որոշեցին այդքան որ ասում եք Գյումրին, Շիրակի մարզը Երբ եկավ ժամանակը եւ այդ քննարկումների ընթացքում ինձ ասացին, որ մենք քո հոգատարությունը տեսնելով, քո ուշադրությունը տեսնելով առաջարկում ենք, որպեսզի դու գլխավորես քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ավագանների ցուցակը, ես լինելով գյումրեցի մեծ պատվով համաձայնվեցի, որովհետեւ կարծում եմ յուրաքանչյուր գյումրեցու համար ոչ թե պաշտոնը, այլ այդ կոչումը շատ պատվաբեր է եւ կյանքի ընթացքում ոչ բոլորին է հաջողվում այդպիսի պատվի արժանանալ եւ դրա համար այդ եղել պատճառը, որ ես համաձայնվել եմ եւ նաեւ ձեր ասացի նման պատկերացնելով, որ ինչքան կարեւոր է, երբ որ դու ինքդ ես իրականացնում այդ փոփոխությունները եւ այդ բարեփոխումները, որովհետեւ եթե համեմատում ենք մարզը եւ առանձին քաղաքը մի
այսպես ապրող օրգանիզմ է, առանձին տնտեսություն է եւ ուղիղ քո բոլոր գործողությունները ազդելու են քաղաքի Եվ այդ առումով ավելի բարդ է։ Իհարկե։ Գյումրին լիքը խնդիրներ ունի եւ այս առումով քաղաքապետի գործը ավելի բարդ է, մարզպետի գործունեության շրջանակը հասկանալի է լայն է, բայց կոնկրետ պատասխանատվության, կոնկրետ քաղաքի մարզկենտրոնի պատասխանատվության առումով խնդիրները լուծելու առումով քաղաքապետի գործը շատ ավելի բարդ է ինձ թվում է։ Ես դեռ լրիվ համաձայն եմ, դուք շատ ճիշտ եք, քաղաքապետի պաշտոնը քաղաքապետը ավելի բարդ, այսպեսի ասած, լիազորություններ ունի, որովհետև եթե դու այդ շնչող օրգանիզմի հանդեպ սխալ վերաբերմունք, ոչ հոգատար վերաբերմունք եւ սխալ որոշումներ ես կայացնում, այդ ամեն ինչը հետագայում կարգավորելը շատ ավելի բարդ է լինում։ Իրականում շատ բարդ է եղել իմ կողմից այդ որոշումը կայացնել, ես շատ երկար եմ մտածել եւ վերջնական որոշումը կայացրեցի մենակ այն ժամանակ, երբ որ ես լիարժեք հասկացա, թե ես ինչ պատասխանատվության տակ եմ մտնում, որ ես ամեն ինչի Ամեն մեջ դեպքում աշխատանքային որոշ անհարմարություններ էլ չէ կարող են լինել։ Հիմա Շիրակի մարզպետն եք, կարող եք ոչ թե կարող եք անցկացնում եք մարզ խորհրդի նիստ, կանչում եք համայնքների ղեկավարներին, ասում եք ինչու հարկերը լավ չեք հավաքել։ Հիմա հաջորդ մարզպետը, եթե դուք ընտրվեք քաղաքապետ, հաջորդ մարզպետը պիտի ասի հարկերը լավ հավաքեք, այս քաղաքի այս խնդիրը չի չեք լուծել։ լրիվ համաձայն եմ, բայց հիմա հենց շատ համայնքապետեր ասում են այ դու մեր ղադերը կիմանաս, կհասկանաս, բայց ես պետք է նաև այդ պատասխանատվությունը վերցնեմ իմ վրա եւ նաև օրինակը ծառայեմ այն խնդիրների լուծման եղանակների, երբ որ ես եղել եմ պահանջատեր եւ պահանջները մի մասը կատարվել են, մի մասը փորձել են օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներ գտնել եւ ներկայացնել, որ դրանք այս բան հնարավոր չի, ես պետք է իմ վրա պատասխանատվություն վերցնեմ եւ օրինակ ծառայեմ, ցույց տամ, որ դրանք հնարավոր է անել։ Համայնքների ղեկավարների ղադերը իմանալով։ Այո։ Գյումրիի խնդիրները հիմա գույքագրված են ձեզ համար մոտավորապես եւ ախտորոշված են։ Ես հիշում եմ երկար տարիներ 88 թվականի երկրաշարժից հետո անընդհատ եւ շարունակաբար տարիներով մենք ասում էինք, որ Գյումրին մեծ հաշվով ունի երկու գլոբալ խնդիր, մեկը բնակարանային շինարարությունն էր, մյուսը աշխատատեղերի պակասը, զբաղվածության խնդիրը։ Այս հարցերի առումով ինչ վիճակ է հիմա Գյումրիում։ Տեսեք, ինչ վերաբերում է բնակարանների ապահովման հետ կապված գործընթացին, այս պահին թե կառավարությունը, թե նաև Հայաստանի համայնքական հիմնադրամը ծրագրեր են իրականացնում եւ յուրախություն մեզ համայնքական հիմնադրամը որոշում է կայացրել եւս երկու շենք կառուցել մոտ 50 բնակարանից երևի մի քիչ ավել, որպեսզի տրամադրի անօթևաններին եւ այդ խնդիրը իրականում մենք պատկերացնում ենք, որ կառավարության հետ համատեղ մենք ինչ որ ժամանակ հետո պետք է լուծած լինենք, որովհետեւ դա դարել է մի փակ ցիկլ, երբ որ անընդհատ տնակները ձեռքից ձեռք են փոխանցվում, մեկն է վարձով մնում, հետո մյուսն է վարձով մնում, վաճառում են եւ այդ ձեռքից ձեռք փոխանցվելու շղթան, եթե չես կտրելու, դա երկար տարիներ է տևելու։ Մենք աշխարհում շատ ու շատ երկրներ կան, որտեղ կան այդ տեսակի թաղամասեր եւ այդ թաղամասերը իրանք հարյուրամյակներով, տասնամյակներով մնում են, հա։ Հիմա մենք պետք է կարողանանք այդ շղթան հստակ կտրենք, որպեսզի տնակների մարդուց մարդ փոխանցվելը բացառենք։ Իսկ այդ խնդիրը այսօր գոյություն ունի, որովհետեւ այդ շղթան չեն կտրել եւ անդադ մարդուց մարդ տեղափոխվել է, երբ որ մենք նայում ենք ստատիստիկան, այս ընթացքում ավելի շատ մանավանդ նաեւ վերջի տարիներին ավելի շատ բնակարան է կառուցվել, քան այդքան բնակվոնդ կորցվել էր երկրաշարժի ժամանակ։ Դե հաշվի ենք առնում նաեւ որ ընտանիքները քանակը շատացել է եւ այլն եւ այդ տնակները չեն քանդվել ինչ-ինչ պատճառներով մարդիկ նորից հնարավորություն ունեցել վաճառեն տնակները կամ վարձով հանձնել անգամ բնակարանը վաճառել նորից տնակում մնալ հա բնակարանը վաճառել են նորից տնակում են մնացել ու այսօր էլ է շարունակվում երբ որ տնակները վարձով են տալիս այդ ամեն ինչը պետք է հստակ արմատական փոփոխությունների գնալ Պարզ է մարդկանց չես թողնի դրսում, բայց պետք է գոնե ժամանակավոր ինչ-որ մի բան առաջարկես եւ այդ դաշտը մաքրես, այդ դաշտը եթե չես մաքրում ինքը քաղաքը շարժվելու է։ Հա պետք է մաքրել, այնտեղ երկրորդ տարբերակ չկա այդ հարցը պետք է լուծել։ Չէ, մենք տեսնում ենք Գյումրիի կենտրոնը հիմա ապրում է, շնչում է, զբոսաշրջիկներ, գեղեցկանում է, ասֆալտապատվում է եւ այլն, բայց խորշերում տնակային թաղամասեր անընդունելի վիճակ է։ Կառավարության ծրագիրն էլ եթե ծանոթանաք, տեսնեք որ այնտեղ հստակ մոտեցում կա Գյումրի քաղաքի տնակային
այսպես ասած այդ թաղամասերին եւ այդ մոտեցումը նաեւ քաղաքային իշխանությունը որդեգրելու է իր համար որպես սեղանի ամենակարևոր օրակարգ եւ շարժվելու է այդ ուղղությամբ։ Մնացած մյուս խնդիրները դա քաղաքների զբաղվածության հարցն էր։ Զբաղվածության հարցը ես արդեն ասացի, որ մենք այս տարիների ընթացքում ունեցել ենք շատ լուրջ արտագաղթ հենց կարողունակ, աշխատունակ մարդկանց եւ մենք ունենք անգամ երբ որ մենք հիմա նայում ենք այն բնակչության քանակությանը, որ ապրում են, կամ այդ տարիքային շեմ, տարիքային սահման, որ այդ տարիքային սահմանի մարդիկ շատ քիչ են Գյումրիում կամ Շիրակի մարզում։ Ինչն է պատճառը, երբ որ մարդիկ մասնագիտություն են ունեցել, սովորել են, ձեռք են բերել ինչ-որ հմտություններ, բայց չկարողանալով իրենց գտնեն, իրենց զարգացնեն, ստիպված են եղել, այո։ Մենք պետք է կարողանանք այդ ամեն ինչը նրանց տրամադրենք, նրանց համար բավարար պայմաններ ստեղծել։ Ասել, որ մենք կբացենք գործարան եւ այդ գործարանը, չգիտեմ, միանգամից կընդունի 3000 աշխատակից, դա կլինի ավելորդ խոսակցություն։ Մենք որպես քաղաքային իշխանություն եւ նաև կառավարությունը պատրաստական է բոլոր տեսակի գործարարների համար ստեղծել այդ պայմանները, թե որ գործարարը ինչ ներդրում կուզենա արդեն անի քաղաքում, դա կլինի զբոսաշրջության ոլորտում, թե արտադրության ոլորտում, ըստ այդմ արդեն պետք է քաղաքը եւ քաղաքի մասնագիտությունները ըստ այդմ արդեն այսպես ասած հարմարվեն այդ իրողությանը։ Դե նախընթաց տարիներին այնպես էր, որ գրավիչ չէր ներդրումների համար։ Հա, եւ ինչքան էլ պահանջեին մարզպետից կամ քաղաքապետից կամ կառավարությունից, կառավարությունը հա կարող էր ինչ-որ մեկին հորդորել, բայց ի վերջո եթե գրավիչ չէ, բիզնեսը չի կա այդտեղ ինչ-որ ներդրում անի։ Հիմա վերջին շրջանում, այսպես արտաքին աչքով, երբ որ նայում ես, կարծես թե որոշակի տեղաշարժ կա եւ գրավչություն կարող է ունենալ ներդրումների համար։ Չէ, ես դες բարձ ասեմ, կառավարությունն էլ քաղաքն էլ անելիք ունի այդ գրավչությունը ավելացնելու համար, ես պետք է դա հստակ փաստեմ, որովհետեւ եթե կառավարությունը իր հերթին անընդհատ շարունակաբար ներդրումներ է անում ենթակառուցվածքները պահպանելու, զարգացնելու առումով, քաղաքը իր հերթին այդ ամեն ինչը իրականացնում, բիզնեսմենը արդեն կարողանում է հստակ պատկերացնել, թե ինքը այդտեղ այդ տարածքի ինչը օգտագործի։ Դա կլինի լոգիստիկ հնարավորությունները, դա կլինի պատմամշակութային արժեքների գրավչությունը, թե մյուսը։ Հասկանում եք, եթե քաղաքը կամ կառավարությունը չի արել իր պարտականությունը, որպես այդ գրավչությունը բարձրացնի, ոչ մի բիզնեսմեն չի գա։ Հիմա մենք արդեն ականատես ենք լինում այս պահին կառավարության իրականացրած ծրագրերը ենթակառուցվածքների զարգացման, քաղաքը փորձում է այս պահին կառավարել նաև այդ process-ները, որոնք մի բանը ստացվում է, մի բանը չի ստացվում, դրանք այլ հարցեր են, հիմա այս պահին թե հետո էլ այդ մասին չեմ խոսելու, ամեն մարդ պետք է իր աշխատելավոճը ունենա եւ ես կարծում եմ իմ աշխատելավոճը շատերին դուր կգա եւ այդ գրավչությունը մենք ամեն ինչ կանենք, որ ավելի բարձրացնենք։ Այս խնդիրներով հանդերձ, եթե հաջողվի եւ ընտրվեք քաղաքապետ, ինչպիսին է ժառանգությունը։ Գործող քաղաքապետը, որ շուտով կդառնա նախկին, ինչպիսի ժառանգություն է թողնում իր հաջորդին։ Տեսեք, նախկին քաղաքապետը, որը որ դուք ասացիք, գործող քաղաքապետը իրականում ինքն էլ շատ բարձր ժամանակաշրջան է նաև ժառանգել, դե հերթականությամբ իրար են ժառանգել տարբեր process-ներ եւ գործողը նույնպես ժառանգել է շատ բարդ իրավիճակում քաղաքը։ Թե այդ 9 տարում այն փոփոխությունները, որոնք որ մենք այսօր տեսնում ենք, հենց 9 տարում պետք է լիներ, թե 5 տարում պետք է լիներ, ես կարծում եմ այլ քաղաքապետի դեպքում նոր ժողովուրդը կարողանա գնահատական տալ։ Արդյոք 9 տարի էր պետք որ այսքան փոփոխությունը արվեր, թե ավելի կարճ ժամանակում կարելի էր անել։ Իսկ նախկինի հետ կապված ինչ նորություններ կան։ Գյումրին այն քաղաքների թվում է, որտեղ նախկին քաղաքապետերի պաշտոնավարած ժամանակի հետ կապված խնդիրներ կան, դատական գործընթացներ, համայնքային սեփականության օտարումներ, հիմա դատական process-ներ, դրանք հետ վերադարձնելու։ Ասած այդ ամեն ինչը իրավական դաշտում է եւ ես թե ի պաշտոնե, թե նաև քաղաքականության հետ կապ չունեցող այդ ամեն ինչի մեջ շատ չեմ խորացել, որովհետեւ երբ որ մի հարց արդեն իրավական դաշտում է, դա իրավաբանների անելիքներն է։ Լավ, ելի վերադառնալով գործող քաղաքապետին, հիմա գիտեք, չէ, ես որ գիտեմ, դուք հաստատ կիմանաք, որ քաղաքում այսպես ակտիվ խոսակցություններ են շրջանառվում, որ Բալասանյան Դաշինք կուսակցությունը թեև առանձին ցուցակով իր համամասնական ցուցակով մասնակցում է ընտրություններին, բայց դա մասնակցում է հօգուտ ձեզ քաղաքացիական պայմանագրի եւ ընտրություններից հետո անհրաժեշտության դեպքում, եթե հարկ լինի, պիտի կոալիցիա կազմի
ձեր հետ։ Տեսեք, ես էլ եմ նման ազդակներ ունեցել, ես էլ եմ նման բաներ լսել, բայց հստակ կարող եմ ասել, որ նախ չկա այդպիսի ոչ պայմանավորվածություն, ոչ ինչ-որ հետագայի հետ կապված մոտեցումների ճշգրտում, ես կարող եմ հստակ ասել, որ անգամ մեր կողմից ոչ էլ ցանկալի է ունենալ նման տեսակի պայմանավորվածություններ, որովհետև մենք ես ինքս վերցրել եմ իմ վրա պատասխանատվություն ապահովել սերնդափոխությունը եւ այդ ամբողջ պատասխանատվությունը վերցրել եմ իմ ուսերին եւ այստեղ ոչ թե քաղաքապետի պաշտոնի կռվախնձոր դառնալն է, որ պետք է ինչ-որ մեկի հետ պայմանավորվել, որ անպայման ապահովել այդ ատորը, ոչ, դրա մասին չի խոսքը, այստեղ խոսքը կոնկրետ քաղաքի մասին հոգ տանել է, քաղաքի համար պատասխանատվություն վերցնել։ Եթե մենք ունենայինք կարիք պայմանավորվածությունների եւ եթե կան այնպիսի մարդիկ, որոնք կարող էին օգտակար լինել, կառաջարկենք մեր ցուցակում լինեին, բայց ես հստակ կարող եմ ասել եւ մեր քաղաքացիներին կարող եմ ասել, որ նման մոտեցում չկա, նման պայմանավորվածություն չկա, մենք հավատարիմ ենք մեր խոսքերին, երբ որ ասում ենք, որ մենք ինքներս վերցնում ենք մեր վրա այդ պատասխանատվությունը։ Մյուս մրցակիցների մասով ինչ կասեք, քաղաքական 10 ուժ, հա, ես ճիշտ ասած ցանկը նայել եմ, շատերը ծանոթ, քչերը անծանոթ, այստեղ դաշինքներ կան, հա, Բալասանյան դաշինքի մասին խոսեցին, Գյումրին կրնա, Զարթոնք եւ այլն, բոլորին չթվարկեմ։ Այս քաղաքական ուժերից որն է կամ որոնք են ձեր հիմնական մրցակիցները։ Տեսեք, այստեղ ելի մի շատ կարևոր բան եմ ուզում ասել, ես ոչ թե համարում եմ, որ մենք մրցակիցներ ենք կամ մրցակիցներ չենք, ես թե իմ շրջապատին, թե նաև այն մարդկանց հետ ում այս ամեն ինչի մասին խոսել եմ, ես ասել եմ կա մի շատ կարևոր գաղափար։ Մենք պետք է Գյումրիի զարգացումը տեմպերը ավելի շատացնենք, մենք պետք է Գյումրին զարգացնենք, պետք է մեր վրա վերցնենք պատասխանատվություն եւ ես ակնկալում եմ լայն կոնսոլիդացիա այս մասով։ Կոնսոլիդացիա ոչ թե հավաքվենք բոլորով մի տեխնացու լինեն, այլ կոնսոլիդացիա այն մասով, որ մենք մեր գաղափարն է, որ քաղաքը այլևս չունենա հետընթաց, ունենա միայն առաջընթաց։ Իսկ 10 ուժի մասնակցությունը ես կարող եմ ասել, որ շատ ու շատերի համար այդտեղ մաքսիմում կարող է լինել անձնական ամբիցիաների բավարարում, որ մասնակցենք ինչ կլինի, ավելի շատ սպորտային հետաքրքրություն, քան թե քաղաքի մասին մտածել, ես այդպես կարող եմ որակել։ Այո, այնտեղ կան նաև բավականաչափ փորձառու Ավագանի Լևոնը Բարսեղյան, որը երկար տարիներ Ավագանի է եղել, չգիտեմ, Գյումրիի քաղաքացիները պետք է գնահատական տան ինքը արդյոք լավ Ավագանի է եղել, թե չի եղել, լավ Ավագանի չի եղել եւ իրենց որոշումը կայացնեն, բայց ես մի շատ կարևոր բան պետք է փաստեմ ու նաեւ բոլորին հորդորեմ, որ ինչ անում են, ինչ քայլ ձեռնարկում են եւ ինչ ձևով որ իրենք պետք է ներկայանան քարոզարշավին, մաքսիմալ մնան քաղաքի շահերի մեջ եւ չփորձեն իրենց անձնական ամբիցիաները բավարարել եւ չփորձեն Գյումրի քաղաքը դարձնել, այսպես ասած, կամ Գյումրի քաղաքապետի պաշտոնը չդարձնեն կռվախնձոր կամ թատերաբեմ տարբեր տեսակի անձնական ամբիցիաներ բավարարելու համար։ Դե դա ով ինչ գործելավոճ կորթեգրի, ինչպեսի քարոզարշավ կանի, առաջիկայում արդեն կերևա։ Հիմա դուք ինչու պիտի ձեզ ընտրեն։ Մարզպետ լինելը, գործող մարզպետ լինելը ձեզ կօգնի թե կխանգարի։ Մի դեպքում երբ պարզ ասենք, էլի, մի դեպքում կասեն, պիտի ասեն, մտածեն, ասեն լավ մարզպետ է, հիմա ընտրենք թող կա քաղաքին տիրություն անի։ Մյուս դեպքում էլ պիտի ասեն, այն մարդ մարզպետ որպես ինչ արես, որ հիմա էլ քաղաքապետ կա։ Հիմա այդ երկու տարբերակներից որը պիտի լինի։ Այդ երկու տարբերակները իրանք երկուսն էլ իմ դեպքում չեն աշխատում, որովհետև ես շատ կարճ ժամանակ եմ աշխատել ու կարծում եմ պետք էր ավելի երկար ժամանակ, որպեսզի ես լիարժեք կարողանայի իրացվեի։ Մենք ունենք հետպատերազմյան իրավիճակ եւ այս իմ ամբողջ գործունեության ընթացքում մենք ավելի շատ ժամանակ ենք տրամադրել հենց հետպատերազմյան խնդիրները վերացնելուն, հետո արդեն գիտեք քաղաքական ճգնաժամ երկրում, արտահերտ ընտրություններ եւ աշխատելու, այսպես ասած, իրական աշխատելու ժամանակ ես շատ քիչ եմ ունեցել եւ երբ որ ես արդեն սկսեցի այդ ժամանակը տրամադրել եւ այդ բարեփոխումները անել եւ նաեւ նույն մարզպետարանի գործառույթները վերհանել, մենք արդեն եկանք հասանք այս քաղաքապետի ընտրություններին, այնպես որ ես կարծում եմ գյումրեցին ինչու պետք է ինձ ընտրի, նախ պետք է ծանոթանա այն իրատեսական ծրագրին, որը որ մենք պետք է ներկայացնենք։ Նախ պետք է զգա այն
իրական ցանկությունը, որ մեր մեջ կա, որ մենք պետք է լավ բան անենք եւ նաեւ պատկերացնի այն մոտիվացիան, թե ինչի համար եմ ես այս ամեն ինչի մեջ։ Ինչի համար եմ այդ որոշումը կայացրել։ Դե ծանոթանա ծրագրի մասին մենք երևի առաջիկայում էլի հնարավորություն կունենանք զրուցելու արդեն նախընտրական քարոզարշավի ժամանակ։ Հաջորդը անձիկ իհարկե կարևոր են, հա, հատկապես տեղական ինքնակառավար մարմիններին, դրա համար է երաշտում ցեզ ինչու պիտի ընտրեն։ Հաջորդը ձեր ցուցակում ովքեր են ընդգրկված։ Էլի կարևոր է անձը, կարևոր են անձինք, ովքեր են, ինչ ճանապարհ անցած, ճանաչված են, հարգված են, հեղինակություն ունեցող են, թե ճանաչված չեն, երիտասարդ են, նոր պիտի սկսեն շարժվել առաջ։ Մեր ցուցակում շատ հետաքրքիր մարդիկ են ընդգրկված տարբեր ոլորտներից եւ մեր ցուցակում ընդգրկվելը երիտասարդների, ավելի շատ երիտասարդների ունեցել է մի շատ կարևոր պատճառ, երբ որ ես ասել եմ գործընկերներ, արեք մենք պատկերացնենք, թե ինչ պետք է մենք անենք, պետք է իրականացնենք սերնդափոխությունը, որովհետև այդ իրականացնելը ես ձեզ ասեմ ամենաբարդ գործընթացն է, երբ որ նույնը ասում ես լավ է, թող մնա, հանկարծ բան չլինի, բայց այդպես երբ որ երկար է շարունակվում, լճանում է եւ ամեն ինչ մնում է։ Այսինքն մենք հիմա մի պահ պետք է որոշում կայացնենք, որ մենք չպետք է թույլ տանք, որ մենք լճանանք։ Եվ այդ գաղափարը կարողացան կիսեին այն գործընկերները, ովքեր ցուցակում են եւ որոնք պատրաստ են առաջիկա 5 տարիների ընթացքում այդ գաղափարը պահել իրենց համար առաջնային եւ գործեն միայն ի օգուտ եւ իշա քաղաքի։ Շատ շատերը քաղաքական միգուցե ոչ մի այսպես պատկերացումներ էլ իրենց համար չեն ունեցել, լինել տարբեր քաղաքական process-ներում, այստեղ թե ցանկը, թե ցուցակում իրենց ընդգրկվելը եղել է միայն իշա քաղաքի գործելու եւ իշա քաղաքի որոշումներ կայացնելու, որը մեծամասամբ ինքնահաստատված եւ ինքնաբավ մարդիկ են, ովքեր ունեն իրենց տարբեր գործունեությունը, սկսած IT ոլորտի մասնագետներից լրագրողներ, տարբեր տեսակի այլ մասնագետներ, այսինքն այստեղ այդ մարդկանց ոչ աշխատանքով բավարարելու խնդիրն է, ոչ աշխատանք ունենալն է, փառք Աստծո, այդ մարդիկ կարողացել են իրենց զբաղմունքը գտնել թե Գյումրիում, Շիրակի մարզում եւ այսօր էլ բոլորով հավաքվել են մի շատ կարեւոր բեռ վերցնելու փաստի առաջ եւ պատրաստ են Գյումրու քաղաքի, այսպես ասած, պատվավոր կառավարումը վերցնել իրենց վրա։ Մարդիկ ընտրելու են ձեզ, ձեր ցուցակի մարդկանց, քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, թե Նիկոլ Փաշինյանին ավելի շատ։ Տեսեք, մարդիկ ընտրելու են եւ ցուցակի մարդկանց։ Մարդիկ ընտրելու են ինձ որպես գլխավոր պատասխանատու այն ամեն ինչի համար, ինչը որ իրենք ուզում են տեսնել 5 տարիների ընթացքում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ վարչապետը ունեն իրենց վստահությունը նաեւ ժողովրդի առաջ այն առումով, որ հետեւողականորեն չի թույլատրվելու եւ թույլ չի տրվելու ոչ մի անօրինականություն եւ ոչ մի տեսակի անձնական հարցեր չեն լինելու առաջնային կամ պետական հարցը։ Այնպես որ կարծում եմ նաև մի քիչ էլ ինձ ճանաչելով եւ նաև իմ մոտեցումները հասկանալով գյումրեցիները կհասկանան, որ կարելի է այդ 5 տարվա պատասխանատվությունը տալ այն մարդուն, ով որ նախ առաջինը գիտակցում է, թե ինչ է իրանից ներկայացնում այդ պատասխանատվությունը։ Այստեղ մի նուրբ բան դուք ասացիք, որ կարևորը քաղաքի շահն է եւ ոչ անձնական, ոչ այսինքն անձնական հարաբերությունների բան, ես ճիշտ հասկացա, հա, բայց այդ առումով Հայաստանն ընդհանրապես եւ Գյումրին մասնավորապես մի տեսակ յուրահատուկ, յուրօրինակ են։ Ինչ նկատի ունեմ։ Տեսեք, անկախ այն բանից, թե քաղաքապետարանում ովքեր են ավագանու անդամները, քաղաքում յուրաքանչյուր թաղ կամ մեր բարբառով ասած յուրաքանչյուր մայլա ունի իր ավագանիները։ Այդ ավագանիները այդ թաղում հարգված մարդիկ են, հեղինակություն ունեցող մարդիկ են, ես դրական առումով եմ ասում։ Ովքեր կապեր ունեն քաղաքապետի եւ քաղաքապետարանի հետ, ովքեր դիմում են շատ հաճախ այս կամ այն խնդրով, անձնական կամ համայնքային խնդրով։ Քաղաքապետը երբեմն ստիպված է լինում ընդառաջել այդ հարցերի լուծմանը եւ այլն։ Այսպիսի միջավայր է, այսինքն մի կողմից 4 օրենքով գործնական հարաբերություններ դիմեցիք, գրավոր պատասխանը ստացաք այո կամ ոչ, մյուս կողմից այդ Գյումրիին նաև բնորոշ մարդկային հարաբերությունները, շփումները, այդ ճանապարհով ինչ որ հարցեր լուծելը, այս իրավիճակում դուք ինչպես եք պատրաստվում աշխատել դուրս։ Ես կարծում եմ, որ շատ նորմալ իրավիճակ է ձեր ներկայացրածը եւ
նամանավանդ այն մարդիկ, ովքեր թաղերում ավելի շատ, այսպես ասած, շատ մարդկանց հետ են շփում եւ կապ ունեն քաղաքապետի հետ, ես այդ մարդկանց համարում եմ միայն օգնողներ քաղաքի կառավարման մեջ, որովհետեւ եթե թեկուս կա մի օղակ, որը ավելի մոտիկացնում է բնակիչներին եւ կա մի օղակ, որ բնակիչների խնդիրը ավելի շուտ է հասցնում քաղաքային իշխանություններին, քան նրանք կհասցնեին ԶԼՄ-ներով կամ այլ եղանակներով, ես կարծում եմ, որ նման տիպի փոխգործակցությունը միայն իօգուտ իշա քաղաքի կլինի եւ իշա բնակչի կլինի։ Այնպես որ չեմ կարծում, որ այն որ ասում եք միայն օրենքով թղթաբանությունը, այո, թղթաբանությունը ինքը պարտադիր պայման է, օրենքի պահանջը պարտադիր պայման է, բայց շատ դեպքերում մեր բնակիչները չունենալով բավականաչափ իրավագիտակցություն կամ իրենց այսպես ասած ինչ է հասնում կամ իրենք ինչի իրավունք ունեն, այդ ամեն ինչը չիմանալով նրանք չգիտեն, որ դուռը բացեն կամ որ դուռը թակեն եւ այդտեղ իրականում այո օգնության են գալիս ձեր ասած մարդիկ, ովքեր շատ դեպքերում այլ է ասել ճակերտների մեջ քաղաքապետի օգնականներն են, ովքեր փոքր տեղերում փոքր հարցեր են լուծում եւ դրանով նաեւ քաղաքի, այսպես ասած, շարժն են կարողանում ճիշտ ուղղության վրա պահել։ Մի խոսքով դա խնդիր չի։ Տեսեք, ոչ թե դա խնդիր է, դա եթե ճիշտ ձևով է կառավարվում, ինքը չի կարող խնդիր լինել։ Այո, ճիշտ հարցը կառավարելիությունն է։ Դեպքում իհարկե եթե կառավարելիությունը կարողանում ենք ապահովել, ուրեմն խնդիր չի առաջանա, բայց եթե նախընտրական այնպիսի խոստումներ են տալիս, որ հետո դրանք ունում են իրենց խոստումների ձեռը կրակը, պարզավոր այդ ժամանակ կառավարությունից դուրս է գալիս եւ այդ քաղաքապետը դառնում է այդ ձեր ասած մարդկանց գերին։ Բայց երբ որ խոստումները միայն քաղաքի բարեկարգ լինելն է, քաղաքի զարգանալն է եւ քաղաքի բնակչի, այսպես ասած, հարմարավետությունը ստեղծելը եւ իր ապագան քաղաքում տեսնելն է, այդ ժամանակ այդ ձեր ասած process-ը միայն փոխօգնության մասին է խոսքը։ Հիմա քաղաքը շնչում է։ Քաղաքի կենտրոնը հատկապես ես շատ հաճախ եմ լինում շաբաթ կիրակի օրերին, այսպես ոգևորվում, ուրախանում եմ, որ քաղաքի կենտրոնում զբոսաշրջություն, չգիտեմ, թանգարանների դիմաց հերթեր են առաջանում եւ այլն։ Այո, քաղաքի կենտրոնը իրականում շատ է փոխվել, եթե մենք համեմատենք մի քանի տարի առաջվա հետ, անգամ տարբեր քաղաքներից Հայաստանից ներգրա տուրիստները, որ գալիս են, այն օրը ես մի հետաքրքիր բառակապակցություն լսեցի այդ մասով, ասացին Գյումրին ոնց որ մի հատ այսպես սիրուն տունիկ լինի, էլի մեջը տաք, ջերմ ու հավատալ, որ մի օր կլսես այդ մասին, 10 տարի առաջ շատ բարդ էր հավատալ, որ կլսես, որ օրինակ Երևանցին դրա մասին կասի, իրականում այս դարաշրջանի վարչապետի այցն էր, չէ՞, որ ուղի եթերով փողոցներով կենտրոնի հետ ռուստավելու բան։ Տեսեք, սկիզբը նախ ենթակառուցվածքների զարգացման մասով գործողություն, եթե ամբողջությամբ վերջանա, դա շատ քաղաքի ներքին ներհամայնքային փողոցների եւ այլ ենթակառուցվածքների զարգացումն էր։ Դրանից հետո կառավարությունը ծրագիր ներդրեց, երբ որ երեխաներին, դպրոցականներին տալիս էին անվճար թանգարաններ գնալու հնարավորություն եւ երբ որ մի պահ կարելի ասել Երևանի թանգարանները քչություն արեց, սկսեցին արդեն ավտոբուսներով դպրոցական երեխաներին բերել Գյումրի։ Դե այդ խմբերի հետ կային արդեն, այսպես ասած, նրանց ծնողները։ Հետո նրանք եկան իրենց ընկերներով։ Վարչապետի այցը լայվով, երբ որ ինքը հատիկ այցելեց ցույց տվեց եւ այդ ամեն ինչը իրար գումարվելով մարդկանց մոտ առաջացավ այդ հետաքրքրությունը, որ նրանք գան Գյումրի։ Մարդիկ, ովքեր 20 տարի չէին եղել Գյումրիում, գալիս են, ասում են, միշտ սենց է եղել, զարմանում են, բայց մենք գլուխ ենք գովում, ասում ենք այո, բայց դա իրականությունը գիտենք, էլի, որ նոր է այդ ամեն ինչը թափառվում։ Եվ մեր զրույցի վերջում մի իրական պատմություն ասեմ Գյումրիի մասին, երջանկայիշատակ Ղազանչյանը, Երվանդ Ղազանչյանը, հայտնի ռեժիսոր, ասում էր, եթե ուզում ես իմանաս քո բեմադրած ներկայացումը լավն է թե վատը, դա պարտադիր պիտի խաղաս Գյումրիում։ Ինչու, որովհետև մայրաքաղաքում կամ այլ քաղաքներում մարդիկ կգան, կնստեն, բարեկիրթ կնայեն, վերջում ծափ կտան, կգնան տուն եւ դու չես իմանա քո ներկայացումը լավն էր թե լավը չէր։ Գյումրիում հանդիսատեսը կգա, մի 10-15 րոպե կնայի, դրանից հետո իր համար պարզ է, պիտի նայի թե չնայի, ներկայացումը լավն է թե լավը չի։ Եթե լավն է, ինքը կնայի, հուզվելու ժամանակ կհուզվի, ծիծաղելու ժամանակ կծիծաղի, վերջում կծափահարի, կհասկանաս, որ ներկայացումը ստացվել էր։ Իսկ 15 րոպեից հետո եթե պարզեց, որ վատն է, կսկսի խոսել, ռեպլիկներ բաց թողնել, չգիտեմ, խանգարել, զրուցել եւ այլն եւ այլն։
Հիմա այս նույնը ես ուզում եմ պրոյեկտել նաև մյուս ոլորտների վրա, այդ թվում նաև պաշտոնյաների։ Այնպես որ եթե ստացվի այնպես որ դուք դառնաք Գյումրիի քաղաքապետ, այդ 15 րոպեն իմ ասած երևի 1 տարի ու կես է, դրանից հետո արդեն ժողովուրդը կամ ձեզ կծափարի կամ կսուլի։ Ձեզ ես մաղթում եմ, որ լինի առաջին տարբերակը, որ ծափարի։ Այո, շատ ճիշտ է, Գյումրեցին հատուկ գնահատման ձև ունի, նաև այսպիսի մի մոտեցում կա, չէ, ասում են ինչի են Գյումրիում այդքան շատ մականունները, ասում են գյումրեցիք տեսնում են մարդու համ ներսը, համ դուրսը։ Այնպես որ լրացնելով ձեր ասածը, կարծում եմ այո, 1 տարի ու կես հետո կերևա մարդիկ կծափահարեն, լուր կլսեն, թե կսկսեն արդեն ռեպլիկներ ցույց տալ։ Ձեզ հաջողություն, շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ շնորհակալություն։ Սա ազատ զրույցներ Free News-ի եթերում ես զրուցում էի Շիրակի մարզպետ Հովհաննես Հարությունյանի հետ, կհանդիպենք։